Պարոն Սիմոնյան, տպավորություն է, որ այս քաղաքացու օրը կազմակերպել եք նկարվելու համար, շփվելու համար քաղաքացիներին, այլ առիթ։ Yani մնացած դեպքերում չեն նկարվում, հա, մեր հետ։ Չեն նկար, չեք Բայց ձեր տեսնում։ Առաջին անգամ եք տեսնում, որ մեր հետ նկարվում են, հա։ Հարգելի, ասենք արտասահմանից մարդիկ են, տարբեր տեղերից մարդիկ են, այսինքն ձեզ թվում է ստեղ մենակ մեր համակիր, բա ասում եք համակիր էլ չունենք։ Կողմնորոշվեք, կողմնորոշվեք։ Հեսա կգա, հեսա կգա։ Է գալու Նիկոլ Փաշինյանից կգալու է։ Այո։ Երբ է սպասվում Փաշինյանը։ Չեմ կարող ասել, բայց պետք է գար արդեն։ Եվ այսպես ասում են, որ ՔՊ-ն իր ռեյտինգը բարձրացնելու նպատակով այս տարի ձեր ընդդիմախոսներն են ասում, ընդդիմադիր դաշտից տարբեր ներկայացուցիչները ասում են, որ այսպես ցանկանում եք։ Իրանց բակում իրանց ընտրելու են։ Խիստ կասկածում եմ, որ իրանց բակում իրանց ընտրելու են։ Այսօր ազգային ժողով անցնելու հնարավորություն միանշանակ ոչ մի ընդդիմադիր կուսակցություն չունի։ Իրանք բոլորը խոսում են նրա մասին, որ իրանք կտոր-կտոր ստեղից ընդեղից պոկելու են, հավաքվեն, միանան, մեզ ինչ որ բան պարտադրեն, բայց իրանք բոլորը ազգային ժողով անցնելու խնդիր ունեն, հասկանում եք։ Ու այդ իրականության մեջ, երբ որ իրանք դա ասում են, երբ որ իրանք ասում են, որ իրանք պետք է միավորվեն, որ մեր դեմ, չգիտեմ, Գյումրու սցենար անեն կամ որևիցե այլ բան անեն, դուք ինձ ասում եք, եկել ես նկարվես, դուք ասում եք, որ ընդդիմախոսները ասում են, որ մենք վարկանիշ չունենք։ Հարց եմ տալիս, ով ա ասողը, իրանք իրանց հայաթը, իրանց ընտրելու են, ես խիստ կասկածում եմ։